Ուզում եմ տեղեկացնել, որ սա կուսակցական պայքար չի։ Բոլորը այստեղ վայր են դնում իրենց բոլոր կուսակցական դրոշները։ Էլի եմ կրկնում, սա կուսակցական պայքար չի այլևս։ Ամենակարևորը, մենք այլևս այսօր այստեղ եւ հետագայում չենք խոսելու թե իրականում ինչ աղետի առաջ են կանգնած մենք, թե ինչ խնդիրների առաջ է մեզ կանգնեցրել իշխանությունը։ Կարծում եմ, այստեղ հավաքվածները եւ ընդհանրապես ողջ հայությունը առավել քան տիրապետում է իրավիճակին, թե ինչ ճգնաժամի առաջ ենք մենք կանգնած։ Հետևաբար, մենք խոսելու ենք հստակ անելիքներից եւ ոչ միայն խոսելու ենք, այլ նաեւ գնալու ենք գործողության եւ կրելու ենք ողջ պատասխանատվությունը բոլոր հնարավոր իրավիճակներում եւ որևիցե կերպ նահանջ չի լինելու։ Այս պահին, եթե տեղյակ եք, մարտերը արդեն ընթանում են Ստեփանակերտում։ Մենք թևակոխել ենք վճռական փուլ ու այլևս հետ ճանապարհ չկա։ Կա ընդամենը երկու տարբերակ։ Մի տարբերակը համակերպվելն է ու հանձնվելը, մյուս տարբերակը պայքարելը։ Մեզ շարունակ վախեցրել են, որ եթե գնաք գործողության, ապա մեզ բոլորիս սպառնում է պատերազմ։ Նույնիսկ սա է մեծագույն սուտ։ Պատերազմից ավելի սարսափելի բան կա, դա անզեն մորթվելն է, իսկ կյանքից թանկ արժանապատվությունը։ Մենք այսօր բոլորս կամ բոլորիս մատուցում են, անգամ մեր հավատն են փոխարինել վախով։ Մենք վախենում ենք ներկայից, վախենում ենք ապագայից եւ ամենակարևորը, սարսափում ենք անցյալից։ Եվ որ ամենավատն է, սարսափում ենք անցյալում տարած հաղթանակներից։ Սա կարևոր եւ վճռական փուլ է, եւ սա այլևս համազգային պայքար է։ Սա միայն քաղաքական ուժերի պայքար չէ։ Եթե սա համազգային ճգնաժամ է, որ իրականում այդպես է, ապա պետք է հասարակության եւ ազգի բոլոր շերտերը ներգրաված լինեն այս պայքարում, անխտիր բոլոր շերտերը։ Մենք այստեղից շարժվելու ենք Գարեգին Նժդեհի արձանի մոտ եւ այս պահին մենք հայտարարում ենք Զանգվածային հացադուլ այս պահին, որին նպատակը ոչ թե իշխանությունից ինչ-որ բան պահանջելն է, այլ հացադուլի շրջանակներում պահանջը միակայն է, որ պետք է հոգևորականները, այդ թվում վեհապարը, բոլոր մտավորականները, հասարակության տարբեր շերտերի ակտիվ ներկայացուցիչներ, գիտնականներ, սպորտսմեններ, բոլորը պետք է գան եւ այնտեղ իրականում լուծումը կլինելու է։ Բոլորը պետք է գան մասնակցեն եւ բոլորը պետք է մասնակից դառնան այս պայքարի։ Այլ տարբերակ չկա, հակառակ պարագայում բոլորս դատապարտված ենք։ Եվ այդ հացադուլի միակ նպատակը, էլի եմ կրկնում, որ այդ մարդիկ բոլորը հավաքվեն միտեղ։ Եվ սրա նախադեպը, եթե կհիշեն շատերը, եղել է անգամ 1988 թվականին, եւ Սո Սարգսյանը, Վիկտոր Համբարձումյան եւ այլ մտավորականներ իրականում համախմբեցին ողջ ներուժ եւ այդտեղից սկսվեց մեր բեկումնային փուլը։ Էլի եմ կրկնում, միակ նպատակը, որ բոլորը գան եւ այս Զանգվածային հացադուլին կարող են մասնակցել յուրաքանչյուրը։ Եվ խրախուսվում է շատերի մասնակցությունը։ Եվ անմիջապես դրանից հետո, երբ ձևավորվի այս իրականությունը, լինելու են հստակ քայլեր եւ հստակ գործողություններ, որևիցե կերպ այլևս չի լինելու հասարակությանը մաշման փուլը, չի լինելու հասարակությանը սպասեցնելը, չի լինելու հասարակությանը տարբեր վայրեր ուղղորդելը, լինելու են հստակ գործողություններ եւ այնպիսի գործողություններ, որոնք պատմության ընթացքում այլ ընտրանք չեն ունեցել եւ միայն տարել են հաջողության։ Երկրորդ տարբերակ այլևս չկա։ Եվ ամենակարևորը, խնդրում եմ, հիշեք, մենք պիտի անենք անհրաժեշտը, հետո հնարավորը եւ հանկարծ կտեսնենք, թե ինչպես ենք իրականացնում անհնարինը։ Սա վճռական փուլն է։ Այս փուլից մենք սկսում ենք եւ դուք կտեսնեք ամեն օրը ինչպես է գեներացվում ժողովուրդ եւ ինչպես ենք մենք մոտենում խնդրի հանգուցալուսմանը։